So 19. Yeah, 19. Paul's, I apologize. Paul's second missionary journey has ended. Պողոսի երկրորդ միսիոներական ճանապարհությունը վերջել է։ Of the second journey. Little time, Yeah, not much time. կար ժամանակ է անցկացնում So Եփեսոսում I was ժամանակ։ mistaken. He spends the extended period of time in Ephesus during the third missionary journey. Not Երրորդ ճանապարհության ժամանակ է երկար մնում He's Եփեսոս։ there, and actually they ask him to stay longer, and he says, "No, I need to go on." Այնտեղ է գնում ասում եմ, In մնա ասում եմ, չէ, պետք է շարժվեմ։ 23 of chapter 18, he goes back 23-րդ to churches խոսքը տեսնում ենք, որ հետ է գնում, զորացնում է եկեղեցիները, հետ է գալիս Antioch, where he came out of. Անտիոք, որտեղից որ եկել էր։ This second missionary journey, Երկրորդ ճանապարհությունը, because of him staying a year and a half in քանի որ տարուկես մնում է Կորինթոսում, lasted about 3 years. մնաց A little more than 3 years. 3 տարուց ինչ չավել So տևեց։ the first one lasted 6 to 9 months. Այսինքն առաջինը տևեց 6-ից 9 He ամիս, traveled in a very limited area. շատ սահմանափակ տարածություն That գնաց։ one, Երկրորդը 3 years long, 3 տարի, and he traveled twice as many kilometers. երկու անգամ ավելի First one, շատ տարածություն 22,200. գնաց։ Առաջինում 2200, երկրորդը 4500։ And some of this was on boats, and some of it was on land. Որոշը նավերով էր, որոշն էլ The second գետնի missionary վրա։ journey Երկրորդ ճանապարհությունը is probably when Paul started to write այն the ժամանակն letters that we now է, have. ինքը սկսեց գրել այն նամակները, որ ունենք Աստվածաշնչում։ He probably wrote Galatians and Երևի գրեց Thessalonians. Գաղատացիները եւ առաջ երկրորդ Թեսաղոնիկեցիները այս ընթացքում։ These were founded during the first missionary journey. He writes to them. I'm sorry. The Galatians was founded during the first missionary journey. Գաղատացիները առաջիններում է during the գրված, second. Թեսաղոնիկեցիները երկրորդ ճանապարհության ժամանակ, But he's realizing he's not going to be able to get back to all these churches. բայց հասկանում հնարավորություն չի ունենա հետ But he գնա still բոլոր prays for them. He եկեղեցիները։ still wants to Այս impact դեռ them. աղոթում է իրենց համար, ցանկանում է իրենց վրա ազդել, այնպես որ գրում է նամակներ։ The third missionary journey. Երրորդ looks like this. միսիոներական ճանապարհությունը ունի հետևյալ տեսքը, I think you have that in your Bible as սա well. ունեք ձեր սլայդում էլ, ձեր ֆայլում էլ։ And so there's a lot of time spent in Շատ Ephesus. ժամանակ է այս անգամ Եփեսոսում անցկացվում։ So third missionary journey. Երրորդ ճանապարհությունը, And on this one, you'll see both the English and the Russian on the same slide. եւ այստեղ տեսնում ենք ռուսերենն ու անգլերենը նույն սլայդի մեջ։ Third missionary journey. Երրորդ ճանապարհությունը He spends a lot of his time in Ephesus. շատ ժամանակ է մեծամասնությունը անցկացնում է Եփեսոսում, Because of that. բայց դրա պատճառով Ephesus becomes an evangelism center. Եփեսոսը դառնում է Having ավետարանչության people spread կենտրոն, out որտեղից մարդիկ all over տարածվում են in the province there. այդտեղի մարզում, Ասիայի մարզում։ He hits opposition in Ephesus at the end of chapter Հանդիպում է 19. 19-րդ գրքի վերջում Եփեսոսում հակառակվողներ, Try out one thing, try out another thing. And ովքեր basically, տարբեր բաներ են գոռում։ once again, God uses secular unbelieving rulers. Եվ Աստված օգտագործում է աշխարհիկ to անհավատ deliver Paul from the կառավարիչների, hand of these people. որպեսզի Պողոսին ազատի այս մարդկանց ձեռքից։ You guys don't know what you're talking about. Այս You're մարդիկ saying ասում, this, you're saying that. Just get դուք out of here չգիտեք until ինչ եք you have խոսում, a real accusation and then come back. մինչև նորմալ կերպով չեք կարող այս մարդուն մեղադրել, մի եկեք ստեղ։ And he continues on. Շարունակում են։ As he's coming through Macedonia in chapter 20, 20-րդ գլխում տեսնում եք, որ Մակեդոնիայով անցնում է, այստեղ սկսում ենք verse տեսնել 4 of chapter 20, 4-րդ խոսքում, where he starts to have people that are from the places he founded churches become a part of his missionary team. որտեղ որ եկեղեցիներ էր հիմնել, իր թիմի մաս են դառնում։ And now, in chapter 20, we have the account of when he preaches too long. Սանում տեսնում ենք այն երբ որ ինքը The guy falls երկար է out of the խաղացում, window. այստեղ են He has to raise him պատոնից from the ընկնում է dead. եւ պիտի հարություն տա մեռելներից։ Now, he's back here
Ephesus has already become a church Եփեսոսը planting արդեն դառնում է center. եկեղեցիներ But he ամրացնելու begins to կենտրոն, realize at այդ the end of սկսում է his հասկանալ journey արդեն երրորդ միսիոնարական ճանապարհության վերջում, that he's not going to see these people anymore. որ ինքը էլ այս մարդկանց չի տեսնել։ His ministry in this part of the world is coming. Այս հատվածում աշխարհի իր ծառայությունը վերջանում։ Calls together the Ephesian elders, but Կանչում է makes them come եփեսացիների to another city. երեցներին, բայց ուրիշ քաղաք է կանչում նրանց։ And then you have another one of those teaching blocks in his speech. Եվ հետո մենք ունենք այս խոսքերի մեջ ուսուցման բլոկ, որ տրվում է այս He երեցներին։ basically tells them how he reminds them how he preached the gospel. Հիշեցնում է թե ինչպես է քարոզել ավետարանը։ And the big note here is, I know I'm probably going to die. Եվ հիմնական գաղափարը այս է, գիտեմ, հավանաբար մեռնելու եմ, բայց I want to be faithful to my calling. ես faithful To to my calling. ես ուզում եմ ուրեմն հավատարիմ լինեմ իմ կանչին։ And these are people he spent a long time with. Այս մարդիկ են ում հետ ինքը երկար ժամանակ է անցկացրել, ընդհանուր առմամբ 3 տարի։ And he has to say goodbye to them, Եվ պետք է ասի իրենց հաջողություն։ knowing he probably never see them. Իմանալով որ դժվար թե երբևէ տեսնի էլ նրանց։ Then he in chapter during that period of time he strengthened the brothers. Այս ժամանակահատվածում զորացնում է եղբայրներին։ Spends time in Ephesus during this Եփեսոսում է ժամանակ անցկացնում։ realizes he's not going to preach any longer here. Նա հասկանում է որ էլ այստեղ չի քարոզելու։ However, in his letter to the Romans, Ամենատուր ռոմեացիների նամակում ցույց է տալիս որ he understands ինքը հասկանում է that his ministry in those 4 basic Roman provinces where he's been, որ այն 4 ռոմեական մարզերում իր ծառայ որտեղ եղել է, իր ծառայությունը ավարտվել է եւ կարող է շարունակել։ but that doesn't mean all the provinces were evangelized. Չի նշանակում, ինքը ասում է դեռ չի մնացել որ չքարոզեն, չէ նշանակում որ ընդհանրապես կորչները կարանելով, բայց ինքը մտածում է որ կան բավականաչափ եկեղեցիներ արդեն, որ այս մարդիկ կարող են արդեն շարունակել ավետարանությունը առանց իր օգնության։ First one took about 6 to 9 months. First missionary. Առաջին ճանապարհությունը 9 ամիս տևեց, 6-ից 9, ընդհանուր առմամբ 2200 կիլոմետր տևեց, երկրորդը 3 տարի տևեց, 4300, was the longest in terms of երրորդը ամենաերկարն է ժամանակային առումով 5 years. 5 տարի տևեց։ And he traveled about 4,300. Եվ նա գնաց մոտավորապես 4300 He traveled a little less during that because he spent so much time. ավելի քիչ ուրեմն ավելի քիչ էր ճանապարհում, որտեղ երկար ժամանակ Եփեսոսում մնաց։ During his third missionary journey, Երրորդ ճանապարհության ժամանակ Paul probably wrote 1 Corinthians. Պողոսը հավանաբար գրած առաջի Կորինթացիները, երկրորդ Կորինթացիները եւ Հռոմեացիների թուղթը։ He's wanting to get back to Corinth. He's not able to get back to Corinth. Կորինթոս, բայց չի կարողանում, այսօր գրում է այս թղթերը որպեսզի լուծի խնդիրներ։ He's wanting to get to Rome. Ցանկանում է գնալ Հռոմ, but he knows that he may not get there soon. բայց գիտի որ միգուցե շուտ չհասնի։ There are already some believers there. Արդեն կան հավատացյալ։ So he writes the letter to the Romans. Այնպես որ ռոմեացիների նամակը գրում է, to give them some տալու նրանց theological որոշակի աստվածաբանական տեղեկություն եւ ուսուցում, մինչեւ նա կարող է գնալ այնտեղ։ The last map, one of the last maps you have, is journey to Rome. Վերջին քարտեզը որ ունենք, նրա ճանապարհությունն է Հռոմ։ And okay. So this one picks up in the middle of chapter 21. 21-րդ գլխի մեջ տեղում ենք տեսնում, սա He's gone up to Jerusalem. գնում է Երուսաղեմ, They receive him. ընդունում են նրան, And James says, hey, եւ Հակոբոս ասում է, hey, we've already decided about the Gentiles. արդեն որում են կայացրահայտանոցների հետ կապված, կարիք չկա որ պատվեն, կարիք չկա որ օրենքով ապրեն։ But then in verse 20, James says, 20-րդ խոսքում there are տեսնում thousands of Jewish ենք Christians, հազարավոր հրեա and քրիստոնյաներ, they want to still keep the law.
Եվ իրենք դեռ ուզում են պահեն օրենքը։ And people are saying Եվ that մարդիկ ասում են, you're teaching the Jews that live out here in these Gentile places հրեաներին սովորեցնում ես այս that they don't հատվածներում, need to circumcise their kids որ իրենք կարիք չունեն իրենց and they don't ժողովրդին need to live like թլկատելու this. եւ հրեաների պես ապրելու կարիք էլ չկա։ He says, but I have a solution to that. Ասում են, ես լուծում ունեմ դրա համար։ 4 guys, they've made a vow. Որս հոգի ունենք, երթում են արել, And if you'll pay for this ceremony and if եթե you'll դու վճարես participate in իրենց this, համար, դու էլ դրա մաս կազմես, then that'll show Jewish Christians that you're not իրենք opposed. հրեաներին ցույց Jewish կտան, Christians still practicing some of ցույց կտաս, որ դու էլ դեմ չես իրենց, այսինքն իրենց հարողությունների մաս Goes ես into the կազմում։ temple. Հետո գնում են տաճար, Some of the Jews from Asia who ասես also որոշ հրեաներ, որոնք happen to be in ընդիներ են town. առաջացրել, էլի այստեղ են։ This illustrates what we talked about before. Jews are traveling around. Եվ ինչպես տեսնենք, հրեաները ռոմեական կայսրությունը ամբողջ մասշտաբով շարժվում են։ And they had seen Titus with him in the city, so they say he brought grief Տեսին even to the temple. Տիտոսին եւ ասում են, որ Not Titus, I'm sorry, Trophimus. Տրոփիմոսին տեսան, եւ Տրոփիմոս Եփեսացուն, ասում են հեթանոս ես բերե տաճար։ And Bob has a question. please, Bob. There's something about Charles. I didn't get All the year. says in Chicago, we have the virtual job. So why does he participate in the ceremony and then that sacrifice? Why agree in the first place? It's a good question. Լավ հարց է։ Based on previous practice, Իր նախորդ I don't արածի think he saw համաձայն this as a matter of principle. չեմ կարծում, որ սա տեսնում է որպես մունքայնի հարց, բայց ավելի շատ Matter. սովորության հարց է։ James is saying, well, it'll help the Ակոպոս ասում reputation է of all օգնի քո Jewish Christians. հեղինակությանը հրեա քրիստոնյաների մեջ։ And Paul, for some reason, thinks that's a good idea. Պողոսը չգիտես չմտածում որ սա լավ կաղապ է։ Maybe he thinks, okay, I don't want to offend the Jewish Չեմ ուզում Christians. իրենց նեղացրած լինեմ։ This is not a matter of salvation. Once again, Քրիստոնեան հարց չի կրկին։ this is a ceremony, Սա արարողության հարց է, որը հիմնված է voluntary commitment to go through this. to show their սրա commitment to միջոցով, God. որ սրա միջոցով ցույց են տալիս Աստծուն նվիրված So, լինելը։ since it's voluntary, Can, since it's քանի որ showing սա- commitment to the Lord, Կամ որ կերպով ցույց է տալիս He քունը decides to- բարբարությունը Աստծուն որոշում է կայացնում, in many ways, it looks like a mistake on Paul's part. որոշ առումով կարող Once ենք ասել, again, որ the սխալ է text անում doesn't Պողոսը, say it was a բայց mistake on կրկին Paul's part. տեքստը չի ասում, որ ինքը սխալ բան So I է have to այստեղ։ go, okay, what do I know from Պետք է outside? մտածենք ինչ են Paul ես typically իմանում։ didn't compromise on principles, Պողոսը but he սկզբունքների would պահի հետ he կապված would ինքը on կոմպրոմիսի practical չէր գնում, matters. բայց որոշ պրակտիկ հարցերում Like գրում the էր կոմպրոմիս։ circumcision of- Օրինակ Տիմոթեոսի բանը թլպատությունը։ So I think he agreed because he thought, okay, Կարծում եմ ինքը համաձայնվեց, որ Um, մտածես ոչ մի սկզբունք չի վնասի։ in God's sovereignty, God intended this to Աստված be the իր way սուվերեն to get him կերպով arrested and get him to Ինքը Rome. նենց դասավորեց, որ այստեղ բանտարկվի եւ ի վերջո հասնի Հռոմ։ He keeps trying to, he winds up imprisoned in Caesarea Կեսարիայի բանտում է a couple հայտնվում of years, մի քանի տարի, but he didn't stop sharing the gospel. բայց չի դադարում այնտեղ ավետարանով կիսվել։ Even as he's arrested Նույնիսկ in երբ որ chapter ինքը 31, I mean, chapter 21, 21-րդ գլխում բանտարկվում է, is he being taken into the barracks տարում է բանտ where the soldiers were, he says, can I say something to you? եւ ասում է taken to where I'm sorry. He take him into the housing of the soldiers. Այդ զինվորների մոտ է տարում, ասում է կարող եմ մի բան ասել ձեզ։ And the soldiers surprised that Paul speaks Greek. Եվ այդ զինվորները զարմանում են, որ Պողոսը հունարեն է It's խոսում։ probably, when it says Egyptian in 38, it probably means an Egyptian Jew. So remember, there are a lot of Jews. Այնտեղ հարցում է Եգիպտա 30 թերթ խոսքում Եգիպտացի չես, And Եգիպտացի հրեա։ Ինքը ասում է չէ, Tarsus. ես Տարսունից եմ։ And so he talks to him in Greek, Հունարեն է խոսում իր հետ, but then when he's allowed to speak to the other people, բայց երբ որ թույլ է տրվում ուրիշների հետ խոսալ, փոխում է իր լեզուն եբրայերենի։ because he knew they would probably hear him better if he Քանի switches որ to Hebrew, գիտեր probably եւ hear it's Aramaic. հրեաները ավելի լավ կլսեն, երբ եբրայերեն կամ արամերեն խոսի So իրենց he հետ, shares the gospel with them, այսինքն ավետարանով է կիսվում իրենց հետ։ telling them about his conversion. Իր ապաշխարության մասին է պատմում, This is one of the 3 places in Acts where we see his գործում conversion. 3 տեղերից մեկն է, որտեղ տեսնում ենք իր ուրեմն ապաշխարությունը։ Chapter 9, we see Իննում the տեսնում conversion ենք itself. հենց գործընթացի ինքը, 22, his 22-ում description of տեսնում his ենք իր conversion. նկարագրությունը ապաշխարության որպես վկայություն,
and then later before. Եվ Agrippa and հետո Felix. Ագրիպասի եւ Ֆելիքսի առաջ ենք տեսնում։ So he's gospel, Ավետարանն է կիսվում, they don't want to hear, բայց չեն ուզում լսել։ especially when he says that he was. sent to the Նամանավանդ երբ որ ասում են որ ինքը ուղարկված է հեթանոսների։ And they're all trying to get him. Իրենք փորձում են պատժեն նրան And they find out he's a Roman citizen. եւ իմանում են որ Ռոմեի He's քաղաքացի really a է, Roman citizen, yes. And the next day, հաջորդ օրը he's being accused by the Jews. հրեաները դատապատում են նրան Chief priest and everybody come to see to accuse him. եւ գալիս են քանայապետ եւ մնացածը որ նրան մեղադրեն։ Once again, he gives a strong witness Կրկին ուժեղ վկայություն է տալիս before the Sanhedrin here. In chapter Սինեդրիոնի 23. առաջ 23 խոսքում։ And then at the end, he receives in verse 11, he Ի receives վերջո an assurance 11-րդ խոսքում from God that, hey, you're going to make it to Rome. Աստված իրեն քաջալերում է որ դու Ռոմում պետք է գնաս եւ Ռոմում կվկայես։ He probably needed that at this point because things. Իրեն պետք էր այս քաջալերենք, որովհետեւ ամեն ինչ վատ էր թվում։ End of 23, there's a plot to kill Paul. Այստեղ վերջի հատվածում տեսնում ենք դավադրություն Պողոսի կյանքի դեմ, You see the hypocrisy among the Jews. տեսնում ենք հրեաների կեղծավորությունը այստեղ, There's a whole bunch of Jewish people that have made a հրեաներ pledge, շատեր կան, ովքեր որ երդում են արել, pledge to God. ասում են երդում արել, որ չեն ուտի ու չեն խմի մինչև Պողոսին չսպանեն։ So murdering in the name of God is a good thing. Աստծո անունով սպանություն անելը իրենց մտքում լավ բան է։ And there were 40 of them that made this. 40-ից ավելն են ովքեր արեցին սա։ Finds out. Պողոսի բարեկամը went to գտնում է, Caesarea, Կեսարիայի տարվում նա, and he's kept there for 2 years. եւ Կեսարիայում պահվում է 2 տարի։ We go to the 24th chapter, Հետո հասնում ենք 24-րդ գլուխ, and once again, he Okay. has an opportunity to share the gospel. ունի հնարավորություն կիսվելու ավետարանով, He, instead of giving a defense, պաշտպանվելու he shares the փոխարեն gospel. կիսվում է ավետարանով, And he just puts them off. Felix puts them off. եւ Ֆելիքսը դա վերջացնում է գործընթացը, Felix is replaced by somebody else, եւ Ֆելիքսը կուսակալը փոխվում է ուրիշ մեկով, and he witnesses to the next ruler. եւ հետո ինքը հաջորդ ուրեմն կառավարչին է վկայում։ And he keeps witnessing to anybody and anytime where he gets a chance, Երբ որ ունենում է հնարավորություն, despite the fact he's ամեն under մեկի arrest. վկայում է And you can't չնայած go around որ and ալանքի He's just տակա gonna preach to anybody չի կարողանում in գնալ town ազատ who he քարոզի, wants to. բայց երբ որ ունի իր բերանը բացել հնարավորություն քարոզում են։ Eventually, they're trying to send him back down to Եվ Jerusalem. վերջո իրեն փորձում են հետ ուղարկել Երուսաղեմ, He knows about the plot. եւ ինքը իմանում է այս պլանի մասին, որ ուզում են And He դավադրություն basically անել, says, no, ասում է I'm ոչ, not going to go send me. I'm a Roman citizen. ես Ռոմի Every Roman քաղաքացի եմ, citizen had the right ամեն մի to Ռոմի appeal քաղաքացի, and be sent to Peter, to the Caesar. Caesar. ամեն մի ռոմեացի քաղաքացի կարող է բողոք ներկայացնել կայսրին։ Agrippa comes, he shares the gospel again. Ագրիպասն է գալիս եւ կրկին ավետարանով So է he just կիսվում, keeps sharing the gospel. շարունակում է կիսվել We ավետարանով։ don't get any indication that any of these, not Festus, not Felix, Yeah. not Agrippa, Այս մարդկանց faith. բոլորը չունենք ոչ մի վկայություն, որ հավատքի են գալիս, Քրիստոսին են Paul was ճանաչում, pretty smart. բայց Պողոս շատ խելացի էր։ He's before them, but there's probably other people in there. Այս մարդկանց առաջ է, բայց ուրիշ That are մարդիկ էլ կան այդ սենյակում, So he ովքեր shares որ that. լսում են, այնպես որ ավետարանով է կիսվում։ He just keeps sharing the gospel, keeps sharing the gospel. Շարունակում է կիսվել ավետարանում։ Even when he in chapter 27 is Նույնիսկ sent to Rome, 27-րդ գլխում, երբ որ նա գնում է Հռոմ, he continues to share the gospel. էլի շարունակում է կիսվել ավետարանը։ In the early part here, Սկզբի the մասում Roman soldier overseeing him lets him go see some of his friends. Ռոմեացի հայրապետը թողնում է, որ գնա իր ընկերներից մի քանիսին տեսնի, They needed a better ship, a bigger ship to get on to այդերս Rome պետք էր ավելի from մեծ նավ, որպեսզի գնային Կիպրոս, որպեսզի Կիպրոսից գնային Հռոմ ներողություն։ And Paul has gotten a revelation there in Պողոսը հայտնություն է ստանում այնտեղ verse 9 9-րդ խոսքում, and 10. He says, this is Իննում not եւ going to be 10-ում good. We shouldn't leave.
Մենք հիմա դուրս գնանք, ծմերը այստեղ անցկացնենք։ They said, no, this is not a good place to Ասենց spend the winter. լավ տեղ չի ծմերն անցկացնելու So we համար։ decided to head out. Այսօր որոշեցին դուրս գալ։ Big mistake. Մեծ սխալ։ They're going south, it's looking good. Հարավ են գնում, սա ամեն ինչ լավ է երևում։ The winds in that part because of Cyprus being there, because of coastline, will come up very quickly. Ավազանը, որ այնտեղ էր եւ ուրեմն շատ արագ կերպով քամիներ են գալիս։ And they just keep going along. Իրենք շարունակում են շարժվել։ Շատ ուժեղմրկա հողմ է բարձրանում։ Verse 20, they're in a 20-րդ terrible խոսքում state. 15-րդ վատ No իրավիճակում են։ sun, Չկա ոչ մի արև։ Վատ եղանակ։ But Paul has got another Բայց revelation from God Պողոսը that's gonna մեկ այլ հայտնություն է ստանում, որ Աստված փրկելու է բոլորին։ So he says, I told you not to leave Crete. Աստծի ձեզ որ Կրետեն չպիտի Կրետես չպիտի դուրս We գալ։ wouldn't be having this problem if you just listen to. Եղե լսած ելնեք, ես սրա մեջ չենք լինի հիմա։ But then he says, yet I want you Բայց to eat. ոսում եմ հաց ուտեք, There's nobody that's gonna die, ոչ մեկ չի but we are gonna մեռնելու։ lose the whole ship. Այս մենք կորցնենք ուրեմն մեր նավը։ And that night, an angel Այդ appears to գիշերը him հրեշտակը երևում է եւ ասում է՝ մի վախեցիր։ as you preach here, you will stand before. Ինչպես քարոզեցիր այստեղ, նույնպես And he կանգնես says, God կերպարի will առաջ։ do exactly as he's told me. Եվ ինքը ասում է, որ We Աստված decided to head ինչպես for an island and ինձ just run off. ասել է եւ այդպես էլ կանի։ They were being driven already 14 nights. Իրենք արդեն 14 գիշեր է They գնում։ noticed that the water is getting more shallow and more shallow. Ու հասկացան, որ ավելի ջրի մակարդակը սկսում է իջնել։ Two in front, two in back. 4 խարիս գցեցին, արդեն ետևի կողմից երկու All հատ։ of them prayed to their gods that they would make it Բոլորը to the աղոթում էին իրենց աստվածներին, որպեսզի Some of ողջ the մնային։ sneaky sailors were trying to find little boats and escape. Yes. In a little boat, you could get to the Փոքր նավակով մի քանիս ուզում են փախնել, beach, and big one maybe couldn't. But Paul tells the centurion, բայց the one who was Պողոս over all the հայրապետին prisoners, ասաց, որ բոլորի վրա էր։ don't do that. And when Yeah, right. everybody stays together, we're not going to Հա, save. եթե բոլորս իրար չունենք, չենք փրկվի։ By this time, Այս the ժամանակ centurion has seen that we should have listened to Paul back then. արդեն ներողություն հայրապետը հասկանում է, որ պիտի լսած լինենք Maybe այնտեղ, որ եթե հիմա է խոսում, գոնե he հիմա won't let լսենք։ them abandon the ship. Չի թողում այդ մարդիկ փախնեն։ And he tells them to eat in verse 34. 34 խոսքում ասում է, որ հաց ուտեն, հաց կերան։ There were 276 people in that ship. 276 hոգի կային այս նավի And մեջ, they ըստ dumped everything off, all 37 the խոսքի։ cargo, all the food off into the water. Եվ թե ծորենը ամեն ինչ որ ունեին, դուրս գցեցին ծովի They մեջ։ go on in verse 40, 48 starts breaking up. 40-րդ խոսքի մեջ իրենք առագաստ բացեցին, Kill everybody because the law was if you let Those anyone even escape, you pay the price. որոշել են սպանել բոլորին, որ ոչ մեկ But the չփախչեր, centurion intervenes բայց հարապետը էլի մտնում and tells everybody to jump off. Well, If you can't swim, grab a board and get to the ինչ որ կերպով հասեք մինչև ծովը։ So already Paul has showed consistent character in this terrible situation. Պողոսը այս իրավիճակում ցույց է տալիս He's մեծ encouraged the կամք, people. ինքը մարդկանց է And քաջալերում now because of the trust that the centurion already has in Paul, եւ քանի որ արդեն հարապետը վստահում է you know, Պողոսին, great. բոլոր մարդիկ նորմալ կերպով հասնում են մինչև So ծովը։ it's looking better, right? Ամեն բան լավ է, չէ՞։ He's moving towards Rome, Դեպի Ռոմ է գնում, torn apart, but they're getting to an island. It's going to be good, right? Նավը կործանվել է, բայց որ կղզի են հասի ամեն բան լավ է, չէ՞։ Island of Malta. Սա Մալթա կղզին է ներողը։ The people, the villagers, or the people, islanders were very kind. Եվ այդ շատ բարի էին իրենց հետ։ And then we have this weird occurrence in verse 3. Այդ այս երրորդ խոսքում տարօրինակ մի բան եմ տեսնում։ He's getting firewood. 4 փայտեր են հավաքվում, իր կծում է, These Gentiles say, oh, he's got to be հետանոսները really bad. ասում են, He lived in ներողություն Egypt չի now. կծում, բայց կապվում է իր Gods are ասերտի։ punishing him. This people that Ու think he's gonna die. հետանոսները մտածում են, որ հեսա ինքը կմահանա։ And then they notice, oh, wait a second, Հետո հասկանում մի he's րոպե not dying. չի մահանում։
So they decide he's a God. Որոշում, որ Աստված է ուրեմն։ Once again, a miracle causes a problem. Կրկին Miracle is that հրաշքը God protected. այն առումով, որ Աստված պահպանեց իրեն։ But they're just according to their paradigm in their head. Բայց իրենք ըստ իրենց պատկերացումների են Supernatural մտածում։ occurrences are Գերբնական always the բաները intervention of some God. ինչ որ Աստծո միջամտություն։ There's a ruler here. Ով տեսնում ենք այստեղ կառավարը, ինքը ասում է, Paul visits him and heals him, ինքը հիվանդ է, Պողոսը գնում է եւ բժշկում նրան, and he winds up healing many of the people, the rich people on the island. ուրիշ մարդկանց էլ բժշկում է այնտեղ կղզու մեջ։ Once again, Կրկին verse 11, 11-րդ խորհուրդ, there are 3 months, 3 ամիս է այնտեղ, find another ship, եւս մեկ նավ են գտնում and they head out. եւ գնում այնտեղից They keep going until շարունակում են գնալ մինչև իրենք տեղ են հասնում։ already in that area of the world where Rome was located, there are some believers. Արդեն որոշակի հավատացյալներ կային Հռոմում And he visits with them for 7 days. եւ գնում է իրենց մոտ 7 օր։ We see that because he has become Տեսնում ենք որ արդեն որ ինքը a դարձել է valuable person, a respected person in the eyes of հարգված the մարդ, centurion's giving him a little. հարգված է հարյուրապետի աչքերում, այս հարյուրապետը իրեն որոշակի ազատություն է տալիս։ And Paul, when he gets there to Rome, Եվ put him Պողոսը երբ որ հասնում է under Հռոմ, house arrest. տնային կալանքում են, տնային կալանքի Can't տակ են, travel. չի կարող շրջի, բայց մարդիկ կարող են գան իրեն And տեսնել։ during this imprisonment is when Եվ Onesimus meets him, այս ժամանակում Օնեսիմոսը իր մոտ գալիս, and Onesimus is probably as an escaped slave. Օնեսիմոսը որպես He is Ախած, set free. թախած ստրուկ God ինչ said որ he կերպ gave him հասնում է Rome, Հռոմ, he got him to Rome. And although he's under house arrest, 17 to Չնայած որ 21, ինքը he 17-ից 21 խոսքերում, 31 խոսքերում ներողություն տնային sends կալանքի տակ notice է, to the Jews. հրեաներին, ինչ որ բան է ասում, I want to talk to you all. ես ուզում եմ ձեր հետ խոսել, And so then he's able to talk to them and to share with them. հնարավորություն է ստանում իրենց հետ խոսելու եւ ավետարան կիսվելու, And there's another one of the many sermons of Paul. եւ տեսնում եք այս գլխում Պողոսի քարոզներից եւս մեկը, And he's 2 whole years. 2 ամբողջ տարի ապրում է այնտեղ, While he's there, he probably writes երբ այնտեղ է հավանաբար գրում է Philemon, Փիլիմոնը, Colossians, Կոլոսացիները, Ephesians, Եփեսացիները and Philippians. եւ Փիլիպեցիները։ So, and it's interesting how it ends. Հետաքրքիր է թե ինչպես է սա Because ավարտվում, as we mentioned with that earlier, ինչպես մենք նշեցինք, Acts began with them beginning to share the gospel. սկսում է him meaning Paul, No, the book of Acts begins Գործք with people առաքելոց, sharing the gospel. նրանով թե ինչպես են մարդիկ կիսում And ավետարանով, it ends with Paul continuing to share the gospel. եւ ավարտվում է նրանով, որ Պողոսը շարունակում է քարոզել And the last ավետարան, word means without Վերջին hindrance. խոսքը գրված է առանց հարգելքի։ It's interesting, Luke says he shared the gospel without hindrance. Գործքը ասում է, որ նա կիսում էր But ավետարանով he's still առանց under house arrest. հարգելքի, You can't leave. բայց մեկը տնային կալանքի տակ էր, չէր կարող տնից դուրս գալ։ So you can put God's people in prison, but you can't Դու կարող ես Աստծո ժողովրդին You բանտարկել, put handcuffs on the Holy Spirit. բայց չես կարող ինչ է դրան ձեռնաշղթաներ դնել Սուրբ Հոգու վրա։ Չես կարող And I այնպես think անել, that's որ the ավետարանը whole չառաջանա։ Acts is Ագործ the act of the քարակելոցի Holy Spirit through God's people. ընդհանուր գաղափարը սա է, Սուրբ Հոգու գործերը Աստծո ժողովրդի How միջոցով։ God Տեսնում continued ենք կրկին եւ կրկին ինչպես է Աստված to շարունակում expand the kingdom մեծացնել արքայությունը geographically, աշխարհագրականորեն, and it's all the way from Jerusalem to Rome. այսինքն հիմա Երուսաղեմից մինչև Հռոմ, And it's spreading out demographically. նաև դեմոգրաֆիկ առումով է You have առաջանում, people mostly in the սովորական beginning, մարդիկ, starting հասարակ wealthy մարդիկ եւ ladies հետո and men. երևերի կանայք, տղամարդիկ, քաղաքական գործիչներ, It's ethnically.
brought Էթնիկ առումով էլ տարբերվում է։ from just Jews and Միայն proselytes պրոզելիտներից եւ հրեաներից to all kinds of ինքը Gentiles and տարբեր actually տեսակի հեթանոսներ, many different kinds of Gentiles շատ տարբեր տեսակի հեթանոսներ, are coming to faith. որ գալիս են հավատքի։ This journey Այս ճանապարհությունը was a difficult one, շատ դժվար է, but God used it. բայց Աստված օգտագործեց դա։ Despite all the problems, Չնայած բոլոր խնդիրների, Պողոսին Հռոմ հասցրեց։ this time he didn't have to pay for his journey to Rome. Եվ այս ժամանակ ինքը կարիք չուներ գումար վճարելու, ռոմեացի կառավարիչները վճարեցին իր ճանապարհության համար։ Church historians from the first Եկեղեցու century say that he was պատմաբանները ասում են, որ առաջի տարից ասում են, որ ինքը 67. մոտավորապես 63-ից 60 թվականներին And then դուրս եկավ, based upon comments Ազատ that made արտաքված in այսինքն, other epistles and writings, եւ կապված նրա թե ինչ բաներ է ասում ուրիշ it's նամակների very մեջ, possible that he did a fourth mission. շատ հավանական է, որ ունեցավ 4-րդ We just don't have միսիոներական a map, we don't ճանապարհություն։ have a detailed account of that. Ուղղակի չունենք որոշակի But definitely he's been on Crete. հարտես, This թե ինչպես է tells դա տեղի ունեցել, Titus որտեղ in Կրետեում Titus եղել է, 1:5. եւ Տիտոս 1:5-ը I left you ասում է, there to continue. քեզ թողեցի այդտեղ Կրետեում, որ շարունակես այն ինչ որ ես սկսել եմ։ He's preached in Հարուսում եմ Neapolis Նեապոլիսում, because he makes reference to that. որովհետեւ Uh, Նիկոպոլիսում կներեք Տիտոսի գրքում, որովհետեւ նշում է անում դրա հետ and they կապված, got as far as Great Britain. եւ միգուցե գնացած Because լինել he's wanting այնքան to keep moving west. He wants to go այնքան to Spain. արևելք մինչև Մեծ Բրիտանիա, Talks որտեղ about ուզում էր that գնալ in այդ կողմ։ Romans 15. Հռոմեացիների 15-ում խոսում է սրա մասին։ Many legends about Paul Շատ լեգենդներ have Պողոսի been մասին, Great Britain. հասել են նույնիսկ Մեծ Բրիտանիա։ And typically in legends, legends may expand, Լեգենդները կարող են but մեծանալ, even legends start with բայց some նույնիսկ real event that happened. լեգենդները որոշակի իսկական իրադարձությունից են Not always սկսել։ good. Ոչ միշտ, բայց շատ հաճախ։ He evangelized, he planted new churches. Քարոզեց, ավետարանեց, եկեղեցիներ բարձրացրեց Then եւ դրանից հետո during that fourth missionary journey, 4-րդ ճանապարհության ժամանակ probably wrote First Timothy. դից առաջին Տիմոթեոս եւ Տիտոսը And then in 66, 66 թվականին Paul's thrown in prison. Պողոսը բանտ է նետվում And both he and Peter are executed եւ ինքը եւ somewhere Պետրոսը around 68. երկուսն էլ մահապատժի են ենթարկվում During that 66-ից second 68 imprisonment թվականներին։ is probably when he wrote Այս Second Timothy. երկրորդ բանտարկության ժամանակ ինքը շատ հավանական է գրել երկրորդ Տիմոթեոսը։ Beginning to end. Սկզբից մինչև վերջ։ God, Աստված through the Holy Spirit, Սուրբ moved Հոգու God's միջոցով will out further and further. ավետարանը տանում էր ավելի եւ ավելի հեռ։ All kinds of people who opposed it. Չնայած որ կային շատ տեսակի մարդիկ, ովքեր հակադրվում են, իրենք չկարողացան կանգնեցնել ավետարանի And առաջխաղացմանը։ in many ways, as you indicated when you Եվ read Acts շարունակելով 1:8, ինչպես որ ասացիք, երբ նայում եք Գործք 1:8-ը, we take that as an imperative in that Մենք- you will be my witnesses in these places. You Ve- should be my witnesses. վերցնում ենք այսպես որ դուք պետք է լինեք իմ վկաները այս տեղերում, But it was also a prophecy of what we would. բայց սա նաև մարգարեություն էր, թե ինչ տեղի կունենա։ And again, God kept Կրկին moving, ու God կրկին kept- տեսնում ենք Աստված շարունակում էր, And I շարունակում think էր that's առաջ։ the overall message of Acts. Բարդում God սա է, has determined ընդհանուր that no one will գաղափարը։ stop the gospel from being. Աստված որոշել է, որ ոչ ոք չկարողանա խանգարել ավետարանին առաջ It can hinder շարժվելուց։ for a time, Մարդիկ կարող են խանգարել որոշ but God's not ժամանակով, going to let the բայց gospel Աստված not be. չի թողի, որ ավետարանը He will չքարոզվի, work through his people too. նա շարժվի իր ժողովրդի միջոցով, որպեսզի դա արվի։ I hope that studying the Հուսով եմ, gospels has որ encouraged you. ավետարանները ուսումնասիրելը ձեզ I քաջալերեց, hope that you have a better understanding of the հուսով structure եմ, and որ the ի timing. կառուցվածքի եւ ժամանակագրության մասին ավելի I լավ hope that you պատկերացում remember the կազմեցիք։ geography. Հուսում եմ, որ Galilee, հիշեցիք Samaria. Գալիլեան, Սամարյանաս աշխարհագրությունը, I Հուդան, hope that you remember the three phases. հուսում եմ, որ of հիշեցիք ministry, Հիսուսի ծառայության early 3 obscurity, ֆազաները, սկզբում երբ որ անհայտ էր, երկրորդ հայտնի, հետո դիմադրություն կար իր հանդեպ։ I hope that you'll not forget that a huge percentage of those Հիշում եմ, որ gospels չեք մոռանա, is որ dedicated to the մեծ last week of his life. ավետարանի մեծ տոկոս նվիրված էր կյանքի վերջին, Enough to where you can kind of place those gospels. երբ in order. կարող եք հերթականությամբ դնել այս ավետարանները, I think you've
you've seen that each gospel is designed to reach Կարծում եմ a particular տեսակ, որ audience. ամեն մի ավետարան նախատեսված է And as it's մի being- լսարան հասնելու համար եւ դրա հետ կապված ունի իր յուրահատուկ ներդրումները։ But that if you want chronology, go Բայց to եթե ուզում Luke եք and Mark. ժամանակագրություն Ղուկաս եւ If you Մարկոսը want նայեք, teaching, եթե ուզում եք ավելի շատ ուսուցում, go to Matthew, John, ասենք and Luke. Մատթեոս, Հովանես, Ղուկաս, If you want to see a lot of action, go եթե to ուզում Mark. եք ավելի շատ գործ տենալ, տեսեք Մարկոսին, որովհետեւ այնտեղ ամեն ինչ շատ դինամիկ է։ And I hope that you take away as well. Հուսով եմ, որ նաև կվերցնեք, որ The gospel was widely proclaimed ավետարանը լայնորեն հռչակվում էր, before the gospels were written. մինչև ավետարան գրքերը գրված են եղել, And the gospels were written down եւ ավետարանները գրված են եղել, to make it possible for the next հնարավոր generation դարձնելու հավատացյալների մյուս to pass the սերունդին gospel on. փոխանցել, շարունակել փոխանցել ավետարանը։ Above all else, I hope you walked away Ամենից encouraged առաջ հուսով եմ, որ քաջալերված եք հիմա գնալու այս դասից։ through the study of the gospels and Acts. Այս գործքի եւ ավետարանների Actually, we're ուսումնասիրությունից done հետո If you don't have այսքան any questions, վերջացրեցինք, եթե հարցեր չունեք, pray. կարող ենք աղոթել եւ վերջացնել մեր դասընթացը։ Now, Bob, don't Bob'a try to share everything you learned Մի this week փորձի in one sermon. կիսվես, Don't մի do that. քարոզի մեջ այս ամենը փոխանցես, մի Give արական։ them little bites if you go through. Փոքր տպորներ հաշվին։ David, you want to pray for us and David, finish out our course? Ալքով։ Yeah, and really quickly, the other guys, the other students is going to join in line, so just take a quick picture. Sure. Quick picture. Now or after hike comes? Yeah, but yeah, The hike period, after the- he comes. Okay. It's gonna be here. Общую фото. Да? Yeah, we're gonna have, Окей. yeah, photo, and then we're gonna have lunch. Он уже готовил шашлык или будет готов? Уже готов. Ну, готовил или купил? Купил мясо, мясо. Шучу. Գծի մեջ ես, Մարտուն, լավ,